Միայն մարզային դատավորներին ուղարկելու հանգամանքը ձեզ մտահոգում է։ Իհարկե մտահոգում է եւ այսօրվա Միրոպե ինի գոլեգաները հավաքվում են նոր էլի ձեր զարժան ներողություն բայց մեկը։ Միրոպե Ժորժյան հետ կկանեք անունից դատարանների նկատմամբ։ Ես ձեզ այսպես ասեմ, ին վրա ուղիղ ճնշումներ չկա, բայց եթե մի օրվա մեջ 4 դատավորի լիազորությունա դադարեցվում, կարծում եմ, եթե դատավորները ու պետք չի, որ դատավորները լինեն համարձակ, որովհետև իրենք չեն նշանակում դատավոր համարձակության համար, եթե ինչ-որ համարձակություն պակաս իրենց մոտ, ապա բոլորն էլ ունենալու են մտավախություն, որ կարող է ԲԴԽ-ի կողմից ինչ-որ որոշումներ կայացվեն իրենց համար ոչ ցանկալի ու բարոյական։ Պատասխանը ծանոթությունները միայն մարզային դատարանների դատավորներին ուղարկելու հանգամանքը ձեզ մտահոգում է։ Իհարկե մտահոգում է, որովհետև անձամբ իմ կարծիքով, իհարկե այդ հարցը կփորձեն քննարկել եւ ընդհանուր լուծում ստանալ մեր դատավորների ընդհանուր ժողովում, իհարկե մտահոգում է, որովհետև իմ գնահատմամբ ամեն դեպքում առնվազն գոնե քաղաքի, Երևան քաղաքի դատավորները պետք է ծանոթվեն դրա մասին։ Կարեն Անդրեասյանը ըստ մամուլի հրապարակումների դատավորներին վերաքննիչտատանի կանչել է բարձրագույն դատական խորհուրդ, հանդիպում է եղել, դուք չեք մասնակցել։ Այնուամենայնիվ ինչ գիտեք, չեմ մասնակցել։ Մամուլում գրվում է, որ դուք չեք մասնակցել։ Մասնակցել եք։ Ես նման հանդիպում չեմ ունեցել։ Ես կոլեգաներին ցտել եք տենց հանդիպում եղել է, թե չէ եւ ինչ եք։ Ինձ իմ կոլեգաներին տվեք այն հարցը։ Խնդրում եմ այդ հարցը տվեք այն իմ կոլեգաներին, ովքեր ձեր իմանալով մասնակցել են։ Ձեր ուղղությամբ մեկ րոպե։ Ձեր դատական նախագահանդրում ցես հետաքրքիր չի, այդ հանգամանք անգամ ինձ է հետաքրքիր, որ ես շատ ուրախ եմ, որ մեր դատային նախագահ պարոն Պապոյանն է, բայց կարծում եմ ում էլ դնտրեն մեր դատային նախագահ իմ կարգավիճակում եւ իմ գործունեության մեջ ոչինչ չի փոխվելու։ Բարոյի փաստը 1-1 միկրոպե, փաստը 1-1, որ ըստ էության բարձրագույն դատական խորհրդի նախագահ Կարեն Անդրեասյանը քննիներ ունի վերաքննիչ քրեական դատանի նախագահի հետ, ըստ էության չեն կարողանում գուցե որոշակի հարցով գան ընդհանուր հանգուցալուծման եւ ինքը դատանուն ընտրում է անձ իր աչքը եւ ականջները, որպեսզի վերահսկի վերաքննիչ դատանուն տիրող իրավիճակը։ Մի գեղեցիկով ըստ էության վստահ եմ, որ եթե Դավիթ Հարությունյանին այս ճակատագրին են արժանացնում, նույն ճակատագրին արժանացնելու են նաեւ Մխիթար Պապանին, որտեղ մենք փաստացի տեսանք իրավիճակ, որ պան Պապան անգամ դիմում է բարձրագույն դատական խորհրդի իր խոսքը հրապարակելու, չի հրապարակում դատավորների միությամբ էլ հանդես գալիս։ Այս հանգամանքը որպես վերաքննիչ քրական դատանի նախկին նախագահ ձեզ չի անհանգստացնում։ Ցանկացած կոնֆլիկտ դատական իշխանության ներսում ինձ անհանգստացնում է, բնականաբար, բայց երևի թե պարոն Պապոյանը այդ հարցերին ավելի լավ կարող է պատասխանել, քան ես։ Նորից երևի թե կրկնվեմ, կապ չունի ում կնշանակեմ վերաքննիչ քրեական դատային նախագահ, քանի դեռ ես աշխատում եմ այդ դատարանում, իմ գործելավոճի վրա դա չի տարածվելու, ում էլ նշան ազդեցություն չի ունենալու, այսպես ասեմ ես ձեզ։ Բոլոր այն դատավորները, որոնք դիմանում են, նրանց լիազորությունները դադարեցնում են, դուք չեք վախենում, որ նույն իրավիճակը նաև ձեր դուրը կթակի։ Անկեղծ ասած, այդ պետքա, այսպես ասեմ, մի քիչ մտավոր հետամնաց լինես, կարծում եմ, որ այդ մտավախությունը չունենաս եւ բերեք չարձանագրենք, էլի, ով որ աշխատում է օրինական եւ կարգապահ, ուրեմն այդ մտավախությունը պետք է չունենա, որտեղ իմ կարծիքով բոլոր դատավորներն էլ իրենց ընկալմամբ եւ իրենց գնահատմամբ աշխատում են օրինապահ, եւ դա մեր երթման մեջ է նշված, որ մենք պետք է հավատարիմ լինենք հենց համանդրության եւ օրենքների, բայց նույն օրենքին եւ համանդրությանը հավատարիմ լինող մի շարք դատավորներ, այդ թվում ես, ունեմ մտավախություն, որ այո, կարող է իմ դուրն էլ թայքի այդ հարցը։ Ինչ եք անում այս ուղղությամբ իրավիճակը կանխելու համար, գործընթացը շարունակվում է, պարոն Անդրեասյանը 40 ավազակներ էր փնտրում, մաֆիայի հետ կապի ունեցող դատավորներ էր փնտրում, ու գործընթացը փաստացի սկսել է։ Գիտեք ինչ կա, ինչ որ տենդենց է գնում, կարծես թե որ փորձում են ցույց տալ, որ բարձրագույն դատական խորհրդին քննադատել չի կարելի, բարձրագույն դատական խորհրդի վերաբերյալ բացասական կարծիք ասել չի կարելի։ Հիմա հարցը առաջանում, եթե գովել կարելի է, քննադատել ինչի չի կարելի։ Ի վերջո այդ դատարան անվանումը, հա, որ առանձին դեպքերում բարձրագույն դատական խորհրդը հանդես է գալիս որպես դատարան, դա իրենց համար չի, դա մեր համար է, որպեսզի մեր իրավունքները, ոնց որ յուրաքանչյուր քաղաքացու դատարաններում ապահովեն, մեր իրավունքները բարձրագույն դատական խորհրդի նիստերում ապահովեն։ Այդ դատարան ասվածը նախ եւ առաջ մեր դատավորներից համար է, որ մեր դատավարությունները ընդհանան արդար, եւ ոչ թե այն բարձրագույն դատական խորհրդի եւ բարձրագույն դատական խորհրդի անդամների համար, որ իրանք
այդ անվանտակ, որ հանդես են գալիս որպես դատարան, ոչ մի քննադատական խորհուրդ չասի իրենց հասցե։ Այն ի վերջո բարձրագույն դատական խորհուրդը սրբավայր չէ եւ բարձրագույն դատական խորհրդում աշխատողներն էլ սուրբ մարդիկ չեն։ Միգուցե լինեն մեջները սուրբ մարդիկ, ամեն դեպքում մենք չենք ընկալում իրենց այդպեսին, մենք հասկանում ենք որպես բարձրագույն խորհրդի անդամներ։ Հիմա բարձրագույն, իսկ ով է գնահատական տալու ի վերջո բարձրագույն դատական խորհրդի գործունեությանը, չխոսանք որպես դատարան, որպես առանձին անձինք, գործունեությանը ով է գնահատական տալու ի վերջո։ Կներեք, ես ավարտեմ, էլի քննադատը դատական անձ է։ Հիմա եթե ես մենք ընտրել ենք բարձրագույն խորհրդի գոնե դատավոր անդամների մասին խոսքը, անդամներ, բա ում են իրենք հաշվետու եւ այդ հաշվետվողականություն ի վերջո ունեն թե չունեն, ըստ իս ինչպես ազգային ժողովրդին է հաշվետու, ոնց որ ժողովուրդն է իրանց ընտրում, այն ձեւ նույն ձեւով էլ բարձրագույն խորհրդի անդամները հաշվետու են մեզ դատավորներից։ Եթե մենք տեսնում ենք թերացումներ, եթե մենք ունենք դժգոհություններ, նույնիսկ եթե մեր դժգոհությունները արդարացված չի, ում արտահայտ ենք այդ դժգոհությունները։ Ծնողների ներկիսում արդյունքում լիազորություններ են դադարեցվում։ Հիմա ինչ անել իրավիճակում կրկնելու համար։ Դավիթ Հարությունյանի հետ կապված ես գնահատականներ չտամ, որովհետև բոլորը գիտեք իմ հարաբերությունները նրա հետ եւ իմ կարծիքը կլինի սուբյեկտիվ, բայց ամեն դեպքում ես նոր մի երևույթի մասին խոսեցի, որ նույն օրվա մեջ կամ նույն ժամվա մեջ 4 դատավորի լիազորություն է դադարեցվում, որը իմ կարծիքով աննախադեպ երևույթ է, նման բան երևի նման մոտեցում չկան, կարծում որ ոչ մի պետական մարմնում ես չեմ լսել, օրինակ հարկայինում օրինակ 5-4 տեսուչ ազատեն նույն օրը աշխատանքից, ասենք դա իսկ այն պարագան, երբ որ դատավորները մյուս պետական աշխատողների հետ համատած պետք է լինեն ավելի պաշտպանված, նրանց իրավունքները պետք է լինեն ավելի երաշխավորված։ Հիմա մարդը աշխատել է տարիներ շարունակ, իր գործունեությունը 10 տարուց ավելի ծավալել է վճռաբեկ դատարան, մեկ է գործունեությունը դադարեցվում այդ դատավորի։ Իմ համար անհասկանալի է այդ մոտը։ Ինչ անել, որոշումնի, որն է լինելու ձեր հաջորդ քայլը։ Մենք ընդհանուր ժողովում քննարկենք տվյալ հարցերը, նաև առաջ չընկնենք, օրակարգում պետք է փորձում ենք մտցնել հարց կապված դատավոր անդամներին հետ կանչելու ինստիտուտի հետ կապված, որպեսզի դրա հետ կապված կատարվի համապատասխան փոփոխություն, շատ վատ է, որ մինչ այսօր դա չի եղել, ամեն դեպքում կփորձենք դրա հետ կապված ինստիտուտը բացել։ Ինչպես ցանկանում հետ կանչել, այսինքն ինչն է բացել նման։ Եսպես ասեմ, եթե ես ունեմ մտահոգություն կոնկրետ, խոսում եմ այդ 4 դատ, այդ երևույթի մասին, որտեղ ինքը շատ աննախադեպ երևույթ է, բնականաբար ես ի մեջ ունեմ դժգոհություն, չէ, այդ լուծումից եւ այդ մոտեցումից, հատկապես այն պայմաններում, երբ որ 3 դատավորի հետ կապված մենք դեռևս 2 տարի առաջ, երբ որ օրենքում փոփոխություններ կատարվում, դիմեցինք այն ժամանակ պարոն Անդրեասյան արդարադատության նախարարն էր, որ այդ փոփոխությունը կարծես թե վտանգելու է դատավորի իրավունքները, հետադարձ ուժ է տրվելու մի կարգավորման, որը որ մեր կարծիքով ճիշտ չէ, ամեն դեպքում այսօր ունենք այդ իրավիճակը։ Ընդ որում, հետաքրքիր ինչում է կայանում, անուններ չտամ ես, հա, որ կոնկրետ կան ունենք բարձրագույն դատական խորհրդի անդամներ, որ կարծես թե այն ինչի համար իմ ընկալմամբ, իմ գնահատմամբ իհարկե, միգուցե սուբյեկտիվ եմ, ինչի համար որ դադարեցվում է այլ դատավորների լիազորություններ, կարծես թե այդ նույն խնդիրները իրենք էլ ունեն, մասնավորապես այդ եվրոպական դատանի որոշումների հետ կապված, կապված դատական ակտերը ուշ տրամադրելու հետ, այսինքն նաև ես չգիտեմ կոնկրետ մի դատավորի, որը օրինակի համար, ասենք սահմանված օրենքում նշված ժամկետում 5-օրյա կամ 3-օրյա դատական ակտը հասույթ է դարձնում շահառուին։ Մենք ունենք իրավիճակ, երբ անգամ բարձրագույն դատական խորհուրդն է ուշացնում այդ դատական ակտերի հրապարակում, այսինքն ինչ եք անելու դուք, լինելով դատավոր, այս իրավիճակը, որոնք դուք եք թվում, քայլերը, որոնք են լինելու այն դատավորների, որոնք ունեն այդ մտավախը։ Այսպես ասեմ, հիմա լավ, դուք ինչ կանեիք ինտեղը, իմ անելիքը բարձրաձայնելն է այդ խնդիրների մասին, փորձել նաև մեր գոլեգաների հետ, դատավոր անդամների, դատավորների հետ քննարկել տվյալ հարցը, փորձենք ընդհանուր լուծում գտնել, ես չեմ կարծում, որ միայնակ ես ինչ-որ բան կարող եմ անել այս իրավիճակում, բացի այն, որ իմ մտահոգությունները կիսում եմ ձեր հետ։ Պարոն Ռուշտունի, դուք ասացիք, որ աննախադեպ է, որ մեր կողմ 4 դատավորի են պարտականությունները դադարեցնում են, լիազորությունները, դա աննախադեպ լինելուց բացի ձեր կարծիքով օրինական է, թե ապօրինի գործընթաց։ Հիմա գիտեք ինչ կա, հենց ես ասեմ ապօրինի, ուզում եք իմ լիազորությունը
հիազորություններն էլ դադարեցնեն, դադարեցնեն։ Հենց որ ասեմ, օրինական ստացվում է, որ լրիվ հակառակն եմ ես ասում։ Ես այս պահին չեմ կարող ուղղակի գնահատական տալ, չեմ ուզենա գնահատական տամ, ասենք ասեմ ես ձեզ, ասեմ ավելին, ինչի որտեղ կոնկրետ այդ որոշումներին ես ծանոթել չեմ, բայց ես ասում եմ ձեզ այն մոտեցումը, որ ի սկզբանե կոնկրետ երեք դատավորի հետ կապված, մենք օրենսդրական այդ կարգավորումներին, այդ լուծման, այն փոփոխությունը, որ կատարվում էր դատական օրենսգրքում, դեմ ենք եղել։ Ու դրա հետ կապված պաշտոնապես գրություն ենք ուղարկել։ Դուք ունեք տպավորություն, որ Կարեն Անդրեասյան, Գրիգոր Մինասյան ընկերական զույգը ընկել է, այսպես ասած, դատավորների հետևից, այն դատավորների, որոնք որ հնազանդ չեն իրենց, որոնք որ գործադիր իշխանությանական, ընդհանրապես իշխանության այսպես կամքին հակառակ են երբեմն գործում, մի խոսքով ավելի անկախ են գործում իրենց դրսևորել։ Հիմա ես ինչպես նշեցի, կոնկրետ Դավիթ Հարությունյանի հետ կապված ես սուբյեկտիվ կլինեմ, հաշվի առնելով իմ անձնական մտերիմ իմ ընկերական հարաբերությունները նրա հետ։ Մյուս վերջի իրադարձության մասին եմ խոսում։ Մյուս 3 դատավորի հետ կապված, ընդ որում մինչ այդ էլ պարոն Անտոնյանի լիազորություններն էր դադարեցրել, ընդ որում ումից ես որպես իրավաբան ժամանակին հագին բան եմ սովորել։ Հիմա այդ 3 անձի հետ կապված խնդիրը այլ էր, այնտեղ չկար խնդիր հնազանդության կամ ոչ հնազանդության, խնդիրը կապված էր Եվրոպական դատարանի կողմից կայացված որոշումների հետ։ Հիմա թե մտքում ինչ են ունեցել նման որոշում կայացնելիս, ես չեմ կարող ասել, որովհետև ես բարձրագույն խորհրդի անդամ չեմ եւ այդ քննարկումներին ես չեմ մասնակցել։ Կարող եմ ասել, որ պարոն Վարդանյանը, Արշակ Վարդանյանը դեմ ա եղել այդ մոտեցմանը, ու ինչքան գիտեմ, պատրաստվում էր գրել հատուկ կարծիք, չգիտեմ գրվել է թե չէ։ Գրվել է կարծիք, պարոն Խշտունի, Կարեն Անդրեասյանի արտադարձության նախարարի պաշտոնի ԳԳԽ նախագահի պաշտոնի ստանդարտը։ Կարեն Անդրեասյանի մասին ենք մենք խոսում, մենք Կարեն Անդրեասյանի մասին ենք խոսում, բայց մենք ունենք այնտեղ Կարեն Անդրեասյանի բացի 9 անդամներ, որոնցից 5-ը դատավորներ են։ Հիմա եթե Կարեն Անդրեասյանը կարողանում է այնպես անի, որպեսզի իր ուզած որոշումները ընդունվեն, ուրեմն ինչ ասեմ, Կարեն Անդրեասյանը… Ես չեմ ասում մենակ է, թե մենակ չէ, ես ասում եմ, որ Կարեն Անդրեասյանից բացի մենք ունենք այնտեղ դատավորներ, 5 դատավոր պլյուս 4 մյուս գիտնական անդամները։ Հիմա եթե Կարեն Անդրեասյանի ուզածով է լինելու, ոնց լինում, ոնց որ դուք եք ասում, ուրեմն մենք խնդիր ունենք ավելի շատ ոչ թե Կարեն Անդրեասյանի հետ, այլ նախ եւ առաջ մեր 5 դատավորների հետ, դրանից հետո են մյուս 4 գիտնական անդամի հետ, որովհետեւ բարձրագույն դատական խորհուրդը չի ստեղծվել նրա համար, որ միանձնյա որոշումներ կայացվեն կամ միանձնյա մեկի կամքը թելադրվի եւ կատարվի այնտեղ։ Դրա համար ընտրվել է 5 դատավոր, 5 ազգային ժողովի կողմից ներկայացված, որպեսզի ապահովի դա։ Հիմա դրա համար այստեղ մեր ընդհանուր ժողովում քննարկվող հարցերից մեկը հենց դա է, որ մենք փորձելու ենք այնպես անենք, որպեսզի հնարավոր լինի, հնարավորություն լինի այդ դատավոր անդամներին հետ կանչել, այսինքն եթե դատավորների մեծ մասը դժգոհ լինի այդ դատավոր անդամների գործունեությունից, ուրեմն կարողանա հետ կանչել նրանց, նրանց փոխարինել այլ դատավորով։ Ինչ եք կարծում, ես ընթացքում ինչ որ բան ասեցիք, որ հիմա վրա ձեր նկատմամբ եւս վարույթ կարող է հարուցվել։ Միգուցե չեմ կարող ասել, չեմ կարող ասել, իմ ֆանտազիաների շրջանակը մի քիչ նեղ է, ամեն դեպքում ես փորձեցի խոսել կորրեկտության սահմաններում։ Հիմա եթե իմ խոսքի հետ կապված նույնիսկ վարույթ կհարուցեն կամ լիազորություն կդադարեցնեն, ես պատրաստ եմ դրան։ Ընդհանրապես նույնիսկ ասեմ ձեզ, որ շատ դեպքերում դուք մեզ ասում եք, ձեզ հարց չենք տալիս, որովհետև ձեզ վտանգի տակ չդնենք, ասեմ, որ ձեր գործունեությունը հենց մեզ հարցեր տալն է, մեզանից պատասխանները ակնկալել է, որովհետև մենք էլ հասարակության անդամ ենք եւ մեր գործունեությամբ, բացի մեր կողմից կայացվող դատական ակտերից, նաեւ մեր գործունեությամբ մեր խոսքով հաշվետու ենք հասարակությանը, նաեւ առաջնահերթ ձեզ, որովհետև դուք մեր նեղ իրավիճակներում միշտ մեր կողքին եք եղել, ինչի համար շնորհակալ եմ ձեզանից։ Ես ասացի, որպես անձամբ ես, որպես իրավաբան, նաեւ խորհրդակցել եմ համադրական իրավունքի վարչական, վարչական իրավունքի դատավորության մասին։ Իմ կարծիքով առնվազն պետք, եթե ոչ միայն
պետք է ոչ թե ծանսվեին միայն Երևան քաղաքի դատավորները, այլ առնվազն նաև պետք է ծանսվեին Երևան քաղաքի դատավորները, որտեղ նախորդ ընտրությունները իմ տրամաբանությամբ, երբ որ սնանկության դատարանից մեկ ընտրություն ունեցա, ես մեկնաբանում եմ, որ սա վերաբերում է նաև մարզերին, այսինքն մարզից է ընտրվում այդ թեկնածուն, հիմա կարծեք թե դատական դեպարտամենտը ծանոթացել է միայն մարզային, մարզի դատավորներին, մարզերում աշխատող դատավորներին, ինչը իմ կարծիքով, որպես իրավաբան, մտածում եմ, որ ճիշտ չէ. Իսկ ինչ վերաբերում է նրան, որ մենք այդ հարցը պետք է քննարկենք, այո, մենք այդ հարցը փորձում ենք քննարկել այսօր, լուծում գտնել դրան, որովհետև ըստ էլի իմ կարծիքի ընդ դատավորների ընդհանուր ժողովի դրա վերաբերյալ դեռևս որոշում չունի կամ մոտեցում չունի, ըստ իս, որպես ազգային ռշտուն ու կարծիքի, պետք է ծանոթացվեն Երևան քաղաքի դատավորները եւ մենք ինքներս ենք որոշում դատավորների ընդհանուր ժողովը, այդ ծանոթացումը ճիշտ է թե ոչ, այդ ծանոթացումը ում պետք է արվի։ Հակառակ դեպքում, ես ձեզ օրինակ բերեմ, մենք ունենք վճռաբեկ դատարանից մեկ դատավոր, ով ընտրվել է վճռաբեկ դատարանի անդամ, հա, վարշագույն դատական խորհրդի անդամ։ Ստացվում է, որ դատական դեպարտամենտը, եթե նույն պալատի, վարչական պալատի 5 առանձին դատավորների ծանոցի, պետք է մենք գանք ընտրենք այդ նույն վարչական դատավորի դատարանի բոլոր անդամներին եւ վարշագույն դատական խորհրդում ունենանք օրինակ վճռաբեկ դատարանի վարչական պալատից ընտրված 5 դատավոր, եթե նրանք ծանոցում են։ Ես գնում եմ իհարկե այդ կանխավարկածով, որպեսզի լսողին էլ ակնհայտ լինի, ես ինչ եմ ասում։ Այսինքն այն, որ դեպարտամենտը ծանուցեց միայն մարզի դատավորներին, ես չեմ կարծում, որ ընտրությունը պետք է լինի միայն մարզի դատավորների միջև։ Իհարկե, այնտեղ կան օրենսդրական խնդիրներ, կապված հակակոռուպցիոն հանձնաժողովի կողմից տրվող գնահատականների այդ հայտարարագրի պես այդ հերթիկը լրացնելու հետ կապված իհարկե խնդիրներ կան, դրա համար մենք փորձենք ընդհանուր ժողովում այսօր այդ հարցերին ինչ-որ կարգավորումներ գտնել։ Շատ շնորհակալություն։